Ողջույն. Հաճախ եմ անդրադառնում հարկերին, турքերին, տուգանքներին, որ ավելացնում է կառավարությունը։ Ամեն 2 ամիսը 1 մի փունջ է լինում անդրադառնալու։ Նաև կառավարության ազգային ժողովի ավականիների որոշումները, նոր հարկեր, եղածների ավելացումներ, տուգանքի ավելացումներ։ Նման մի բան էլ այսօր էր ազգային ժողովի հանձնաժողովը քննարկում։ Վերջին օրերին քաղաքացիներից ահազանգ ենք ստացել, որ տաքսիների վճարները ավելանում են։ Պատճառն այն է, որ սեպտեմբերի 1-ից կառավարությունը ամեն ուղևորի համար հարկում է։ Հիմա փոխադրման արժեքի 2% չափով, 3.5% չափով 25 թվականի հունվարի 1-ից, 5% չափով 2026 թվականի հունվարի 1-ից։ Գումարը բնականաբար դուրս է գալու ուղևորից, բայց տաքսին թանկանում է ավելի շատ։ Քաղաքացու վրա կառավարությունը լիքը հարկեր է դրել։ Պետք է գնա աշխատի, որ բերի մուծի, բայց անգամ գործի գնալու հարկ է դրել փաստորեն, ավելացնելով հասարակական տրանսպորտի գինը ու տաքսին։ Տեղաշարժի հարկ է դրել ստացվում է։ Ինձ լավ ծանոթ 3 ընտանիք տեղափոխվել է Ռուսաստանի Դաշնություն մշտական բնակության։ Պատճառների թվում է այն, որ կառավարությունը ընկել է արտագնա աշխատանքի մեկնողների հետևից, որոշելով հարկել նրանց եկամուտը։ Բողոքի ցույցերի արդյունքում որոշումը հետաձգվեց, բայց լինելու է, ասել են։ Ով կուզի հարկվել համ այն երկրում, որտեղ աշխատում է, համ այն երկրում, որտեղի քաղաքացի է։ Երևանի ավականու որոշմամբ շինթույլտվությունների դրույքաչափերը բարձրացվել են կտրուկ, նախկին 700 000 դրամից մի քանի անգամ ավելի, արդյունքում բարձրացել են նորակառույց շենքերի բնակարանների գները, այսինքն դժում է դարձյալ ժողովուրդը, գնորդը։ Ազգային ժողովի ընդունած օրենքով արկ ու վաճառքի, անշարժ գույքի արկ վաճառք վարձակալության, վարսավիրական մարմնի խնամքի, ավտոտեղ սպասարկման ծառայությունների, հանրային սննդի բազմաթիվ եւ այլ ոլորտներում 2-3 անգամ բարձրացվում է շրջանառության հարկի դրույքաչափերը։ Ումից է դա դուրս գալու? Ժողովրդից։ Փաստաբանները բողոքում են, քանի որ հենց նույն փոփոխություններով իրենք ու նոտարական ծառայությունները կվճարեն 20% ԱԱՀ-ը եւ 18% շահութահարկ։ Ինչ է լինելու։ Բարձրանալու է փաստաբանական ծառայությունների ինքնարժեքը, հետեւաբար՝ գինը։ Փաստաբանները նշում են, որ չեն կարողանալու նաեւ անվճար իրավաբանական օգնություն տրամադրել, որովհետեւ դա եւս հարկվելու է։ Հո փաստաբանը իր գրպանից չի վճարելու, վճարելու է խնդիր ունեցող քաղաքացին իր գրպանից։ ԵԱՏՄ անդամ չհանդիսացող պետություններից անձնական օգտագործման համար բերված ապրանքի արտոնությունը նվազում է։ Եթե առաջ կարող էր լինել 500 եվրոյին համարժեք կամ մինչև 25 կիլոգրամ, այդքան կարող էին բերել, օգոստոսի 19-ից 200 եվրոյին համարժեք կամ 10 կիլոգրամ։ Այս մարդկանց ուշքու միտքը հարկերը ավելացնելն է։ Հայաստանի անկախության սկզբից ի վեր այս չափ հարկ ու տուրք չի եղել, թե քանակի, թե արժեքի, որքան է վերջին տարիներին։ Կառավարության նիստի չզեկուցվող հարցերով լիք թակուն որոշումներ են կայացնում՝ տուգանքների, հարկերի ավելացում։ Հենց պետք է մտնի ուժի մեջ, մի քանի օր առաջ տեղեկացնեմ, որ գիտեք, սենց որոշումը կայացվել։ Ու այս ամենի չվճարման դեպքում տուգանքներ են։ Բյուջեն լցնելու հիմնական ձևը դարձել է հարկերը ավելացնելը, տուգանելը մարդկանց։ Այն, որ ասում են բյուջեն ավելացել է, ինչի հաշվին։ Հարկերը շատացնելու, պարտքեր վերցնելու, գնաճի նաև, գնաճի համար քերում են, գնաճով քերում են մարդկանցից։ Պետական պարտք կրկնապատկում են, հետո հարկերն էլ ավելի են շատացնում այդ պարտքերը փակելու համար։ Ահա որ թանկ է մեր երկրում ամեն ինչ։ Թվեր է 3 հրապարակվել, տուրիզմը քչացել է, ռուսները սկսել են քիչ գալ, Հայաստանում տեղավորվածները հեռանում են, ու սաղ ասում են, այսքան թանկ երկրում ո՞նց է ապրում։ Փարիզից եկածները զարմանում են, թե այս ինչքան թանկ է Երևանում։ Հարկերը ավելացնում են, գնաճով փողերը քերում են, տուգանքները շատացնում են, թե տեսակները, թե դրույքաչափերը։ Կես տարում 5 միլիոն վարորդ է տուգանվել։ Ոստիկանները տուգանում են, կամերաները տուգանում են, տեսչական մարմինները տուգանում են։ Շարունակ տուգանքների մասին ենք լսում։ Մեր երկրում մեծացել են խաղադրույքները հարյուրավոր անգամներով։ Մարդիկ այնքան անհույս են, ինչպես կասեր Նիկոլը, որ միակույսը կազինոն է, որ մի բան կշահեն։ Ու Հայաստանի Հանրապետության բյուջեից երրակի շատ խաղադրույքներ են անում ու կրվում։
Ու եթե հանկարծ լինում են մարդիկ, որ շահում են, այդ կառավարությունը արդեն նրանց մասին էլ է մտածել, որոշել է Հայաստանում 5 միլիոն դրամը գերազանցող շահումը համարել խոշոր շահում եւ հարկել 10% եկամտային հարկով։ Այսքան է, ժողովուրդ ջան, այս վերջին շրջանում ընդունված որոշումներն են։ Բայց դեռ ինչեր են սպասվում։ Հիփոթեքային վարկերի դեպքում եկամտային հարկի վերադարձի օրենքը չհարկվել է, բայց քանի որ հետադարձ ուժ չունի, ձևը գտել են, ում համար չի չեղարկվում, նրանց էլ վերադարձվող եկամտահարկներ 20%-ով կհարկեն։ Եկամուտների համընդհանուր հայտարարագրումը, որը շիլաշփոթ է սարքելու, պարտադիր առողջապահական ապահովագրությունը իր հերթին։ Մասնագետները խոսեցին տնտեսվարողի կողմից հարկերի թաքցման դեպքում աննախադեպ պատժամիջոցների մասին։ Վստահ եմ, գալու է գյուղատնտեսական աշխատանքներ անողների հերթը։ Բոլոր նրանք, ովքեր կարտոշկա, ծիրան, կաղամբ կաճեցնեն, կով կպահեն ու արտադրանքը կվաճառեն, հարկ կտան։ Այն օրը ասում էր, եթե մեր ժողովուրդը շատ դեմ չլինի, Հայաստանում վճարովի ճանապարհների մեխանիզմ կդնենք։ Չեմ բացառում, որ կարող է այդպեսին սարքել բոլոր ճանապարհները։ Մեխանիզմը տենց աշխատեց։ Նիկոլն ասում է, այս հարկերի ավելացումը գալիս է ժողովրդի սիրելուց։ Ասում էր, քաղաքացուն հարկելու մոտիվացիան սերն է ուղիղ իմաստով։ Վարդենիսցիները բողոքի ակցիաներ էին անում, քանի որ անձնագրային բաժանմունքը եւ այլ պետական հիմնարկներ փակել են, տեղափոխել են Մարտունի։ Մի երկու օր առաջ իմացանք, որ Վարդենիսի համայնքապետարանի Բաքում օգոստոսի 28-ից տեղակայվել է ԴԱՀԿ շարժական գրասենյակ։ Ինչ է անում ԴԱՀԿ-ն։ Բռնագանձումներ, այսինքն ձեզ օգու տվող կառույցները փակել են, որ մի պասպորտի համար Վարդենիսից հասնեք Մարտունի, բայց բացել են ձեր ունեցվածքը բռնագանձող ԴԱՀԿ-ը, ու կարևորը շարժական, որ ձեզնից բրցնի անցնի մյուս համայնքներ։ Դե պատկերացրեք ինչքան շատ է ձեզ սիրում։ Ինչու են ըստիս այսքան ավելանում հարկերը, տուգանքները։ Բա ինչ անեն։ Բյուջեում փողի պակաս է, բայց կան քպականներ, որ տներ են առել, ճամփորդությունների են մեկնում, կան տասնյակ հազարավոր ոստիկաններ, որ սովոր են հավելավճարի, կան հազարավոր պաշտոնյաներ, որոնց պարգևավճարից կտրելը նույնն է, թե մեկ ամսական երեխային կտրես կաթից։ Այդ սաղ փողա, չէ՞։ Իսկ ով պետք է վճարի, եթե ոչ դուխով ժողովուրդը, հերոս հարկատուն։ Դու աշխատիր, որ քպական պաշտոնյան բարձր աշխատավարձ ստանա։ Նիկոլն ասում է, այդ հարկը ես հո մեր տուն չեմ տանում, կամ որևէ մեկի իր տուն չի տանում։ Լուրջ, իսկ ուր ես տանում, եթե գաղտնիք չէ։ Այսօր առավոտյան ժամը 6:30 հատուկենտ ավտոներ էին փողոցներում, բայց ոստիկանները փակել էին փողոցները, 10-ից ավելի ամենագնացով կենտրոնով անցնում էին։ Այդ ամենագնացների բենզաբակերը հարկատուների փողերը չէին խժորում։ Հարկերը տուն է ստանում հենց ուղիղ իմաստով։ Այն որ 2 տոպրակով խոհանոց մտար ու կինդ էլ 6 տեսակի ճաշեր սարքում, տոլմայի վրից խաշլամա, խաշլամայի վրից ձուկ ու ձվածեղ, որ ուտես, այդ ժողովրդի հարկերը չէիր ուտում։ Այսօր առավոտվա նախաճաշը քանի տաքս ուղևորից ստացած հարկներ։ Սա իշխանություն է, որը եկել է ձեր վիճակը շահարկելով եւ եկել է թեթեվացնելու։ Ասել է, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ ձեզանով, բայց խափել է։ Սպառողական վարկերը ավելացել են ժողովրդի։ Քաղաքացիները անընդհատ վարկեր են վերցնում իրենց խնդիրները բավարարելու համար, այն խնդիրները, որոնց թեթեվացման համար եկել էիր դու քո ձրիակերների բանակով։ Կարճ ասած, հիմա նայ ժողովուրդ ջան, մեր կյանքը թանկացել է 2018 թվականի համեմատ բավականին շատ։ Իսկ կարող եք ասել, թե 18 թվականի համեմատ ի՞նչն է բարելավել։ Քո աշխատավարձը չի աճել, կամ աճել է չնչին չափով, բայց տրանսպորտը թանկացել է, հարկերը թանկացել են, կոմունալները թանկացել են, սնունդը թանկացել է, աղքատությունը աճել է։ Ու հետն էլ այսքան թանկ վճարում ենք, որ երկիրը երկիր լինի, բայց վարի են տալիս բոլոր առումներով, ոնց որ հայ ժողովրդից վրեժ լուծեն, չգիտեմ ինչի համար։